Վազգեն Մանուկյանը ասում է, պետք է խաղաղություն լինի, պետք համերաշխություն լինի, պատերազմ չլինի։ Նիկոլ Փաշինյանը տանում է դեպի պատերազմի, լավ, տարավ դեպի պատերազմի Նիկոլ Փաշինյանը։ Վազգեն Մանուկյան, քո հայտարությունների ամբողջ բովանդակությունը, սադիզմը, արհամարանքը, քամահարանքը եւ ատելության կոչը։ Մեկը մեկը չասում, այ ախպեր ջան, դուք խոսում եք խաղաղության մասին, սիրո մասին, հանդուրժողականության մասին, չակերտների մեջ իհարկես ամեն ինչ, բայց ո՞ր մնա ձեր խաղաղությունը։ Կեցը Ֆրիդրիխ Նիցշե, երբ պայքարում ես հրեշների դեմ, զգուշացիր, որ ինքը հրեշ չդառնաս, խնդրեմ։ Դուք տեսել եք այդ երեքի առաջին օրվա կադրերը։ Եսա կասեմ ով դատի գերաս, միասի։ Դուք տեսել եք այդ առաջ երեք չառաջ օրվա կադրերը։ Ոնց էր իրար ուզում սպանեն, ես քո մաման, այն մեկ ասում է, ես էլ քո մերը, ու ի՞նչ քվուրն ես։ Բուրջ խալիֆը, Դուբայի ամենաբարձր հարչակը, գլուխը քարն ատը, թե կարդ քվուրնին հասնի իր բարդրությամբ։ Ի՞նչ քվուրն ես, ի՞նչ բառ ես։ Ու ասա ամենավատը նայա, որ այդ քվուրը նաև շատ է տեսնեն կանայք, հայ կանայք։ Ինչ քվուրներ են տալի, մեկը մեկից յուրօրինակ յուրահատուկ։ Գույնես գնու բազմագեղ։ Խնդրեմ։ Սա աբսուրդ է հարգելի հայրենակիցներ, սա աբսուրդ է։ Հիմա հաջորդը։ Այսպես սրա հանգուցալությունը ոնց պետքա լինի։ Կարճ, կոնկրետ պետք է հաշվարկել եւ պատասխան տալ մարդկանց։ Կարճ, կոնկրետ պետք է պատասխանես։ Դուք ի՞նչ եք արել, որ ես ամեն ինչը վերացնեք, այսինքն լուծում տաք ես ամեն ինչին, ոչ մի բան։ Սա խոսացող է։ Ռոբերտ Քոչարյանը կանգնած սրբի դեմքով խոսում է։ Սրբի դեմքով։ Մենք անմեղ հրեշտակ ձևանում, ու բոլորն են անմեղ հրեշտակ ձևանում։ Բոլորը այդ բանդիտական խունտայից։ Ասում ախպեր, ես որ նեի պատրաստ չէր լինի, տանում եմ պետությունը դեպի կործանման, Քոչանի նմանակումն եմ նամ անում։ Պարոն Ռոբերտ Քոչարյան, մերած ես հրավիրելով բաց եթեր, ես Ռոբերտ Քոչարյան, հենց կոնկրետ Ռոբերտ Քոչարյան, անդրում եմ Սեր Սարգսյանին, ձեզ հրավիրում եմ բաց եթեր բանավեճի, ես Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին հրավիրում եմ բաց եթեր բանավեճի, խնդրեմ համեցեք, ես սովորական մի ազդավորություն եւ իրավաբան, հասարակական գործիչ, դուք հզոր, սիրուն սիմպաթիչնի գեղեցիկ մի մարդ, որը որ պատրաստ է սատկացնի ու ոպես առաջին տղամարդ լինելով հանդերց սաղի էմոցիասում հերանից, սա այն տպավորություններն է ձեր մասին, իմիջելոց ասեմ, այս այն տպավորությունները ձեր մասին, պարոն Քոչարյան, այլ տպավորություն չկա։ Ձեր նախին վիդեոները նայում եմ, ասում եմ, ձեր վիդեոները, որ ես նայում եմ, ձեր տեսանյութերը, ձեր Սերգ Սարգսյանի, Լևոն Տեր-Պետրոսյանի, Նիկոլ Փաշայի նաև այն սկզբունքը, որ խոստացա, որ պետքա լինի, այն ինչ որ ինքը ասաց հեղափոխությունից առաջ, հեղափոխության ընթացքում ոչ մի բան չեղավ, ասում եմ, դա չի կարում ախպեր այդ մարդը, չի կարում, այդ մարդը չի կարում։ Այսինքն խնդիրը նրանում է, որ մենք այսօր ունենք այս իրավիճակը, ժողովուրդ ջան։ Եվ այսօրվա իրականության մեջ, հիմա արդեն իմ ժամը էստեղ ուրիշ տեղ եմ գտնում, շուտով էսա դուրս եմ գալու, ասում են փակ տարածք ա ուղակի։ Եվ այսօրվա իրականության մեջ հենց էսը հարցը, որ դες ինչ են գրել ինձ։
Դուք ով եք, որ այդպես վրդովվեք։ Ես պատասխանում եմ, ես ով եմ, հարգելի։ Ես կոնկրետ պետք է պատասխանեմ հենց այս մարդուն։ Եվ պետք է շատ լավ պատասխանեմ։ Իրոպե։ Գայանե Պողոսյան։ Պատասխանեմ ձեզ, ով եմ, Գայանե ջան։ Ես մի մարդ եմ, որը որ ունեցել է սարսափելի դժվար անցյալ։ Ես մի մարդ եմ, որը ունեցել է սարսափելի դժվար ապագա, ներկա, ներեղություն։ Ես մի մարդ եմ, որը որ կարող է նաև մի շարք մարդկանց օրինակ ծառայել իր լավ գործողություններով։ Ես հուսամ, որ այն մարդիկ, ովքեր որ կընթերցեն ու կկարդան իմ գրքերը, որը վերնագրված պարոն Խելագարնը հատկապես, ինքս շատ հետաքրքիր հոգեբանական ծանր գիրք է։ Գրքի հեղինակ, իրավաբան, ասմու կող, եվ ես ամեն ինչը դնենք մի կող, ես ընդամենը մարդ եմ, Հովանես Թումանյանի բարերով ասաց, մարդ եմ, որը կարող է և պետք է ու պարտավոր է կանել իր ժողովրդի, իր ազգի, իր սփյուռքի կողքին, եւ ես դա արել եմ ու անելու եմ, ու պետք է միշտ անեմ, քանի դեռ սիրտս բաբախում ա ու շնչում եմ ես։ Հասկանում եք ինչ եմ ասում ձեզ։ Խնդրեմ, դուք ով եք։ Ես մարդ եմ, ով որ կանել ա Արցախի մեր մեծանուն եւ մեծարգով բարերար Լևոն Հայրապետյանի կողքին, որը որ միշտ ու միշտ, անկախ հանգամանքներից, անկախ իրավիճակից, անկախ այս կամ այն, հա, գործողություններից ու երևույթներից, եւ այլ եւ այլից, միշտ պայքարել է հանուն ճշմարտության։ Մեկը գրել է, դու Արտուր Թադևոսյանն ա գրել, դու այն, որ ամբողջ օրը Նիկոլ է իր պաշտպանում, ինքը չես, պատասխանում եմ։ Ասում բացառիկ բաներին պետք է պատասխանեմ։ Ես երբեք Նիկոլ չեմ պաշտա, ես հարգել եմ Նիկոլ Փաշինյանին, պաշտել եմ միայն ու միայն Աստծուն։ Իմ համար պաշտամուն գոյություն չունի։ Դուք սխալվում եք։ Արտուր Թադևոսյան ջան, դուք սխալվում եք։ Դուք սխալվում եք, որ մտածեք ես Նիկոլ եմ պաշտը, ոչ։ Նիկոլ պաշտելու կարիք մնավ չկա։ Պաշտպանելու կարիք էլ չկա, հարգելիներս։ Ես մի մարդ եմ, ով որ կարողացել է ճշմարտությունը սաղերեսին շշպրել։ Այն ժամանակ մտեք իմ վիդեոները նայեք, որտեղ եք տեսել պաշտպանություն, պաշտամունք, ներեղություն։ Արշավիր Սականյանը գրում է, ես հիշում եմ, որ դու Լևոն Հայրապետյանի կողքներ կանգնած։ Չէ, Արտուր Թադևոսյան, շնորհակալություն բանին, Արշավիր Սականյանին։ Դե հարգին ով է սպանեց, մեզ սպանել են վաղուց, մեզ սպանել են շատ շատերը, մեզ հիմա են սպանում։ Այս քաղաքացիական բախումները, որ փորձում են հրահրել, հիմա են սպանում, այ խելոք ընկեր։ Այո, ես բոդեմ եմ բոլորի, Նիկոլ Փաշինյանից բռնած մինչև Լևոն Տեր-Պետրոսյան, կամ Լևոն Տեր-Պետրոսյանից բռնած մինչև Նիկոլ Փաշինյան, բայց իրավիճակի հանգուցալուծումը մեկն է, արտահերթ խորհրդարանական ընտրություններ, պետք է սրան գնանք, սա քաղաքիրթ և ռացիոնալ և սամանդրական ամենախելամիտ ու շրջահայաց ճանապարհն է։ Հասկացաք ինչ եմ ասում։ Ջիվանի մասին, Ջիվանին ես գիտեմ որպես պայքարող լավ տղա։ Ամեն մարդ մի կարծիքի էր մասին, ես իհարկե ցավում եմ, որ բանի հետ մի շարք մարդկանց հետ ինքը խնդիրներ ունեցավ, բայց ես ունեմ իմ կարծիքը։
Ջիվանի ես հարգում եմ որպես լավ տղա, անգամ այն բանից, որ մենք իրենք ունեցել են կոնֆլիկտ, մեկ այլ ուրիշի պատճառով, Ջիվանը, Աբրահամյան Ջիվանը լավ տղա է, վատ բան չի արել, իմ, այն ինչքան ես տեսել եմ, ինքը լավ մարդ է, լավ տղա է, լավ հայ է, ես կարծում եմ այդտեղ ինչ-որ խնդիր կա, թեր ըմբռնման կամ ինչ-որ մի բաց կա, որը պետք է փակել, Արգերի այնակիցներ, ես մի բան եմ ուզում ասեմ ձեզ, այնտեղ հրապարակում կանգնած մարդիկ, եվ որ կանգնում ու հայտարում են, որ հարկ եղած դեպք, կներեք, Բաղրամյան փողոցը, որոշակի ինչ-որ մի զանգված, բոլորին չեմ կարող ասել, որտեղ այնտեղ լավ մարդիկ էլ կան, կջարդեն, կթալանեն, կփշրենք, չխելոք չմնան, ես կանենք, այն կանենք, այն կանենք, այդ մարդկանց մի հատ հարց եմ եւս մեկ անգամ ուզում տալ, գնել է լավ մարդ, մի հատ հարց եմ ուզում տալ, իսկ յո երթանք այսպես, բոլորը տեսել եք Հենրիխ Սենկևիչի ստեղծագործության համանուն, հա, վեպի հիման վրա գրված յո երթասը, պատմավեպի ներողություն, ուր ենք էթալու այսպես, ուր ենք այսպես ապելությամբ էթալու, ես ինչ եք անում, ես ուր ենք գնում, ես հարցազրույց եմ տվել, վաղը բաց թիվիով կարող եք մտնել նայել, խնդրում եմ ուշադիր, բաց թիվիով, Համլետ Ղուշյանը հիմա ատարող չէ, ես այնտեղ հարցազրույց եմ տվել, սա է խնդիրը, խնդիրը սա է, ժողովուրդ ջան, մենք բացարձակապես միմյանց չենք սիրում, Ռոբերտ Քոչարյանը, եթե հանկարծ ու հանկարծ, շատ ուրախ կլեմ, բայց եթե հանկարծ ու հանկարծ համաձայնվի ինձ հետ, բայց եթեր բանավեճել, ուղիղ եթեր, ես մեն ուրախ կլեմ այդ ամեն ինչի համար, ես մեն ուրախ կլինեմ, միայն ու մեն ուրախ կլինեմ, առանց վիրավորանքի, չնայած այն ժամանակ էլ, որ իր դեմ ցույցեր է անում, որևէ միակներից մեկն է, որ անկեղծորեն, այդ դրեք վիդեոները նայեք, ասել եմ Ռոբերտ Քոչարյանի ընտանիքին կներեք կապը ընդհատվեց, Ռոբերտ Քոչարյանի ընտանիքի անդամներին, թոռներին չի կարելի վիրավորել, անթույլատրելի է վիրավորելը, անկախնայից թե նրա մասին որոշակի մարդիկ ինչ են կարծում, ես որ ինչ եմ կարծում, և ով ինչ կարծում է, իր ընտանիքի անդամներին կամ Ռոբերտ Քոչարյանին, չգիտեմ, թոռնիկներին կամ երեխաներին վիրավորելը, դա սխալ է, դա անբարոյական, չի կարելի ուղղակի, եթե նրանք դա կամ որոշակիների պնդմամբ կամ ասպեր այս արես, այն արես, այն արես, ոչ, եթե նա անգամ մեր դեմ, մեր հանդեպ շատ սխալ բաներ է գործել, անթույլատրելի եմ համարում այդ ամեն ինչ իրականացնելը, կամ հայելը, կամ եւ այլ խոսքեր ասել Ռոբերտ Քոչարյանի, կամ Սերժ Սարգսյանի, կամ չգիտեմ, Լևոն Տեր-Պետրոսյանի, կամ Նիկոլ Փաշինյանի ընտանիքի հասցերի, անթույլատրելի եմ համարում, հարգելի հայրենակիցներ, անթույլատրելի, Նիչեն, Ֆրիդրիխ Նիչեն, ճիշտ էր ասում, երբ նայում ես անդունդին, անդունը նայում է քեզ ու կլանում դեպի ներքև, քաշում դեպի ներքև, երբ պայքարում ես հրեշների դեմ, զգուշացիր, որ ինքդ հրեշ չդառնաս, հասկանում եք ինչ եմ ասում, սարսափելի դրան է պայքարել արատավոր բարքերի, երևույթների, մարդկանց, անձանց դեմ, և չդառնալ, և ինքդ չդառնալ հրեշ, և ինքդ դառնալ հրեշ ներեղություն,
Վատ, ամենավատ բանը, դարան ինքը թրեշ։ Հիմա դու կողմից ես։ Իրական անկեղծ պայքարող ազգի կողմից է։ Իմ համար Բաղրամյան 26-ում կրկնում եմ։ Իմ համար Բաղրամյան 26-ում կանգնած մարդիկ էլ։ Նորից եմ կրկնում։ Իմ համար Բաղրամյան 26-ում կանգնած մարդիկ էլ, անկախ իրենց քաղաքական հայաստանից նույնպես, բայց ոչ լիդերները։ Իմ ազգի մի մասնիկն են։ Մյուս կողմ կանգնած մարդիկ էլ իմ ազգի մի մասնիկն են, բայց լիդեր ինչ վեպը լիդերներին, երբեք ու երբեք այս ազգի մեջ չեմ ցանկանա, որ ինչ-որ մեկը ինչ-որ մեկին սպանի, կլինի դա Վազգեն Մանուկյան, Արտուր Վանեցյան, Իշխան Սաղաթելյան կամ եւ այլն, չեմ ցանկանա։ Միգուցե շատ բարի է, որ այդպես եմ մտածում, բայց այդպես եմ ցանկանում։ Խաղաղություն եւ ուրիշ ոչինչ։ Սա եմ պահանջը։ Խաղաղություն եւ ուրիշ ոչինչ։ Եվ այսօրվա այս իրականության, այ հիմա ինչ եմ բղավում, ռազմագերիների հարցը։ Ռազմագերիները պետք է օրից օր առաջ վերադառնան։ Այդ պուրիկի ծնունդ, այդ իխլամ, խլամ ավելի ճիշտ, անորակ, չորակ ուռուց կալիևը, այդ բոզի տղեն կներեք այս բառից համար։ Քեզ որ հրապարակ կտեսնենք ապագայում, տաստված հանուն, երկրի ես հրապարակ դուրս եմ գալու միայն ու միայն ազնիվ գաղափարների համար։ Եղբայր, եթե դուք գաք, հիմա ես կասեմ ձեր հարցին կպատասխանեմ, ով այն ցովանավորում է ծիծաղելի, տխմար եւ հիմար հարցին, ոչ ոք, բայց ավելի մանրամասն կպատասխանեմ։ Ուրեմն այդ վիժված Կալիևը հայտարարեց, որ ռազմագերիների խնդիր չկա, ռազմագերիներին տվել են արդեն, խնդիր չկա ռազմագերիների վերադարձի։ Եվ այդ վիժվածքածնին միայն պատասխանեց, եթե չեմ սխալվում, իմ քայլը պատգամավորում, անուն հիմա չեմ հիշում, այսպես ճակատային մասով, կարճ մազերով կտրված մի աղջիկ էր, ազգայժողովի պատգամավոր, չեմ հիշում իմ ազգանունը, բայց այս որքան իմ հիշողությունից չի դավաճանում, պաշտոնական Երևանից, այսինքն կառավարությունից, վարչապետի աշխատակազմից եւ ինչու՞ չէ նաեւ Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանի աշխատակազմից, որը ցե պատասխան դեռ չի ինչեցվել։ Գերիներ այնտեղ հիմա, մեր հայ տղաներ այնտեղ հիմա գտնվում են այնտեղ, Ալիև այդ պորնկացին ասում է, պատասխան չկա։ Արտուր Վանեցյանը կարող է Զիմբաբվեից, կրկնեմ, Զիմբաբվեից կամ Սոմալիից 800 հատ կապույտ կետ բերի Հայաստան ու պահի Սևանում։ Տեսեք ինչ եմ ասում։ Արտուր Վանեցյանը կարող է Զիմբաբվեից, ավելի ճիշտ Զիմբաբվեի հարավաֆրիկյան Զիմբաբվեից կոնկրետ արյուծներ մոտ մի 800 հատ, եւ Սոմալիից, որը սահմանակից է արդեն օվկիանոսին, կամ չգիտեմ, հնդկական օվկիանոսից, կամ այս կողմից Ատլանտյան օվկիանոսից 800 հատ կամ 1000 հատ, կամ ինչու՞ չէ, որտեղ ցանկությունը այնտեղ ուրճացած եւ մեծ թվերը, մի քանի միլիոն 150 տոննա կշռող 33 մետր երկարությամբ 150 տոննա կշռող, կրկնում եմ, եւ 33 մետր երկարությամբ կապույտ կետ բերի։ Ինչու՞ չէ, եթե ընտրվի։ Հասկանում եք իմ սարկազմը։
Լավա չասեց, եթե ինձ ընտրեք, տիրոնազավր ռեքսին, կամ պտերոդակտիլին, կամ յուրայի ժամանակաշրջանի զբոսայգու բոլոր այդ տրավայադնի խիշնիկի, այսինքն գազաններ և սովորական բուսակերներին հետ կբերեմ, և իհարկե յուրայի ժամանակաշրջանի զուբոսագին կբացեմ Հայաստանի Հանրապետությունում։ Էդ էլ էր ասում ու պարծ։ Արտուր Վանեցյանի գիտա ֆանտաստիկ մտքի թռիչնով ունի, հենակ ինքը, ու իրանաման մի շարք այլ անձիկ։ Ֆանտաստիկայի Ժյուլ Վերնը գլուխը քարն։ Ընդհանրապես ես կարծում եմ, որ մեր արժովա քաղաքական գործիչները պետք է զբաղվեն գիտա ֆանտաստիկ գրականությամբ։ Վազգեն Մանուկյանի մոտ գիտա ֆանտաստիկան շատ ուժեղ է։ Իշխան Սաղաթելյանի մոտ հատկապես տպավորիչ և արտահայտիչ։ Արտուր Վանեցյանի մոտ Այզեկ Ազիմով, Արտուր Կլարկ, Ժյուլ Վերն, չակերտերի մեջ կարելի է դասել նաև Արտուր Վանեցյանին։ Չգիտեմ ինչ ասեմ ուղղակի։ Իսկապես չգիտեմ ինչ ասեմ։ Հետաքրքիր մարդիկ են։ Գեյներ բերողը հիմա բերեք, ի՞նչ տարբերություն։ Բերեք գեյներին։ Ինչի սակարկում եք։ Այսինքն պետք է իշխանության ենք, որ ասում են անձնական կապերի միջոցով կարող են բերել իշխանության։ Անձնական կապերի միջոցով հիմա բեր։ Անպայման լինես իշխանություն։ Ես չեմ հասկանում ես մարդկանց հոգեբանությունը։ Այսինքն Արտուր Վանեցյանը և մնացյալը ասում են, ինչ պետք է, այդ հողերը պետք է, այո, բերվի հետ, բայց պետք է բերի գրագետ պատերազմի արդյունքում։ Բերեք, աղբյուր, ձերով ձեր ձեռը բռնի, բերեք։ Արտուր Վանեցյանը ասում է, կբերենք բանը, գեյներին կարամ բերեմ։ Պարոն Վանեցյան, գեյներին բերելուց բացի, կարակ նաև էթակ բրունեի, էլ բրունեի, կարող է գնալ նաև բաբել մանդեպի նեղուց, գրակ Եմեն, Օման, Քաթար, և ընտեղից բերեք մոտավորապես մի քանի 100 կարատանոց կարմիր ադամանդներ։ Կամ Արտուր Վանեցյանին կարող էին խորհուրդալ նաև բերել, ինչու՞ չէ, Դրեյքի նեղուցից, աշխարհի ամենամեծ նեղուցն է։ Այդ մոտավորապես մի քանի միլիարդ խորանարդ մետր ջուր, այստեղ Հայաստանում պահել դելֆիններ, զարգացնել դելֆինարիան, դելֆինարիումը, ինչու ոչ, ինչում նա խնդիր է, լավ բան եք, անում էտ էլ էտ էտ սայլ իմ խորհուրդն է, ձեզ էտ լավ բանն էլ արեք, թանել չէ, չոր լավաշով տնական թոնրիտ, չոր լավաշով պրթաց, է լավ, յուղոտ մացուն, չէ մի չէ, նի վիգա Սիբերուսի ասաց, մարդու ասմակը բերեմ, ինչ է ասում, որտև քաղաքական խմորումներ է հետում։ Ինչպես կասեր դասականը, Վարդան Ղուկասյանը, կուկուլալա, իրոք որ կուկուլալա վիճակա հիմա մեր երկրում, կուկուլալա, սաղին պտի կուկուլալով արվի, մարդիկ խոսում են կուկուլալայից, նրանց ում, որ պետք է արվի կուկուլալա, խոսում են կուկուլալա անելուց, խնդրեմ, տիկնայք և փապկասուն պարոնայք, ես դեպքում փապկասունը սահեգնանքով եմ ասում, ես կարծում, որ այստեղ շատ կանայք և շատ
հերոսական մայր, ավելի քան տղամարդ են, ավելի քան զորեղ են, քան թե չակերտներ չեմ ուզում, բայց որոշակի տխեղս ու տրուսիկում պահկվող, միջադիրում պահկվող տղամարդիկ, որոնք որ ուղղակի ընդհանրը կարճ երկու բառով, թոսիկ ժանվորդիներ են, անուններ չտամ, հասկացողը կհասկանա, my friend, my darling, սեն անգլեր են, և գեյների հարցը այսօր ութից կախված է, բանի հարցը այսօր ութից կախված է, ինչ են ասում, Արցախի հարցը, այսօր Հայաստանի հարցը, Հայաստանի մի մասի հարցը, արդեն սենց եմ ասում, Հայաստանի անբաժանելի մի մասի հարցը, Հայաստանի զարկերակի ճղված, կտրված հսկայական զանգվածի հարցը, որտեղ Արցախը Հայաստանի կարևորագույն զարկերակն է, ուզում եք ընդունեք, ուզում եք ընդունեք, բայց պետք է տայինք, կամ բայի տղեք, որ պետք է տայինք, բայց պետք է անենք, բայց թողերը մերը չեն, դուք ու տիրու դարդը հորդ տնից ես բերե թողերը 10 մետր, 10 սանտիմետր կյանքիդ մեջ քարը քարի վրա դրած չկա, բոլորը հողերն են, որ մերը չեն, Լևոն Հայրապետյանի, հիմա Լևոն Հայրապետյանի կինն է, Մանը Ռոստոմյանը, Լևոն Հայրապետյան, Արցախի բարերար բարեգործ, 700 հատ զուրկ ամուսնացրեց, փսակադրեց Արցախում, մասնավորապես Սուշուշի Սուրբ Ղազանչեցոց մեր սերբության սրբոց տաճարում, այնտեղ նաև Ստեփանակերտի մարզադաշտում, Լևոն Հայրապետյանը բռնվեց, կեղծ շինծու մեղադրանքով, տարան բուտիրկա, այնուհետև մոտրոսկա է ճիշինա բանդ Մոսկվա, հետո տարան 750 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Մորդովիայի հանրապետության բանդ Մարդովսկայի ծյուրմը, չկան Ղարաբաղից մեկ դու մեկը չեղավ, որ այդ մարդու անունը տա, չեղավ, այ մարդ չեղավ, չկա դես մարդ, որ ասեր պաշտոնական մակարդակով ինը կատի ունեմ, որ ասի Լևոն Հայրապետյանին պետք է ազատ արձակեիք, այդես, ու չկա տենց մեկը, որ ասեր, չկա, պարս կոնկրետ, ես որ ես տեզ նար գևը որ կա, ես որ եկել եմ հանկարծ հասել եմ ըտեղ, այ վիժվացքից են ունդ, առաջի գեյն ու շան որդին պապատ, ու դու ես ես կուտ իրու դարդը, այդես հեք, ես մեր կերպարը, նար գև, խնդրում եմ գրեք ես վիժվացքին, ֆեյք է ջա, ես էլի չէի պատասխանի, բայց համբերությանս բայակը լացվում, այ շանվորդի, այ լրպի տղա, այ բայից են ունդ, հելամատ մտիմ ու Լևոն Շիրյանյանի հարցազրույցը նա է, դու ինքու ասած բարի դեմ, այ լրպի վաստակ, տոք ու տիրու դարդը, ինչևից անցանք, Լևոն Հայրապետյանը Արցախի Հայաստանի վահաններ, հենասյունը, Լևոն Հայրապետյանը այն կալասալնի, այն ծայրահեղ, այն մեծամասշտաբ ու մեծագույն ներդրումն է ունեցել Արցախի Հանրապետության մեջ և Հայաստանի ծախման, հա, զարգացման համար, որը ոչ ոք չի, իմ կարծիքով, ու իսկ քրքրոյնո Շարլ Ազնավուրն իր մասին գրել, Ազնավուրը նամակ ուղարկեց Պուտինի, Շարլ Ազնավուրի մասին է խոսքը, Քրքուրյանը խոնարհումով ու հարգանքով էր մոտենում Լևոն Հայրապետյանին, օրից մի օր չեղավ, որ ասեր, այ մարդ, այդ մարդը Լևոն Հայրապետյանը չեղավ, չլսեցի տես բան, որ տենց կանգնեին Արցախում, աչքս տենար, բացի գամի քանի 100 բնակիչներից Գանձասարի, ես այն վաղթը ասեցին, հարա, այստեղ գիժ, ախեմ գիժ, լուրերին ինձ հասել,
Որ նույնիսկ Արցախում ցույց անելու համար ի պաշտպանություն Լևոն Հայրապետը կարող էր տուգանային, չեմ ուզում անուններ տալ։ Լևոն Հայրապետյանի ժամանակ, Լևոն Հայրապետյանը մահացավ 2017 թվականի հոկտեմբերի 18-ի առավոտյան։ Արցախի կնքահայր էր, պապան էր լավ իմաստով, բոլորին սիրում էին, հայրիկ էին ասում։ Ուրը քրքորեն ու նույնը Ազնավուրը։ Տենց գորացող եղել է հերոս, հերոս, հերոս։ Գորացել եք այդ նույն ավյունով հերոս Քրքորյանի մասին, Ազնավուրի մասին, Լևոն Հայրապետյանի մասին։ Ուրա կոխեք աչքս։ Չեմ ուզում կվրտեմ, չեմ ուզում իմ էթիկետը կորրեկտության այդ սահմանից անցնեմ, ինձ հարիր չի, բայց երբեմն ստիպում է։ Չկա տես բան, չկա։ Լևոն Հայրապետյանը Արցախի կնքայր էր։ Լևոն Հայրապետյանը ապրիլյան պատերազմի ժամանակ միլիոնավոր դոլարներ ներդրեց եւ սարից իջացրեց բոլոր անասուններին արոտը, խոշոր երջերավոր այդ կենթաններին, ես մորթեք տվեք, թող սնվեն։ Իր հյուրանոցներում, իր այդ գանասարի բոլոր այդ շինություններում ապաստարանը տվեց զինվորներին, մարդկանց, ամեն ինչ արել է հանուն իր ժողովրդի, Լևոն Հայրապետյանը, բայց այսօր մեկն ու մեկը այն ավյունով ու երանդով, ոնց որ Գորմեն Քոչարյան հերոս, չկա, որ մեկ ասի Լևոն Հայրապետյան հերոս։ Չկա, ախպեր, չեմ տենում, ուրա։ Չգիտեմ, չեմ տենում, քթեք այդ աշճան, կոխեք աչքս, ասեմ ես ներերություն։ Չեմ տենում։ Բայց որ գորում են Քոչարյան հերոս, Սեր Սարգսյան հերոս, բայց մեկը չի ասում, Լևոն Հայրապետյանը, այդ մարդը վանքեցի Գարեգին Նժդեի քրոջ թոռը, որ ամեն ինչ արեց Արցախի համար, Գարեգին Նժդեի քրոջ թոռը կրկնում է։ Ձենձուն չկա, քար լռություն։ Իսկ ինչ պետք է անենք։ Հանուն, որպեսի բախում չլինի, պետք է նստենք ընդհանուր սեղանի շուրջ։ Ես կցանկանամ, որ Ռոբերտ Քոչարյանը ընդունի իր սխալները, Սեր Սարգսյանը իր մասով ընդունի իր սխալները, Լևոն Տեր-Պետրոսյանը հատկապես իր մասով ընդունի իր սխալները, Նիկոլ Փաշինյանը ընդունել է իր սխալը, ասում ես մեղավոր եմ, բայց ոչ առաջի պատասխանատուն։ Այսօր ես մարդու կարծիքն է։ Ինչ ասես։ Կարծիքը։ Ասենք դա, մեկ ասում ասեք դավաճան, մեկ ասում քվրտեք, խայտառակություն է։ Այսօր տեղի ունեցա մի խայտառակ ներկայացում, որը տեղ օպերայի ներուսուն մի ցույց Բաղրամյան պողոտայում տեղի ունում ցույց իրենց ընդիմադիր ճակատի, որոնք որտեղ որ իրենք մի ներկայացում տվեցին Նիկոլա եւ Ելենա Չաուշեսկուների այդ մահապաճիչ տեսարան։ Սարսափելի է ուղղակի։ Հովհանես Թումանյանը ասում է, երբ դերերը մարդիկ խաղում են կյանքում, դա եղկելի է, զզվելի է։ Յուրաքանչյուր դեր պետք է, հատկապես ներկայացում պետք է խաղալ թատրոնի վրա, բեմում։ Բայց ինչ էին ուզում դրանով ասեին։ Ինչ էին ուզում ասեին դրանով։ Ինչ, ես չեմ հասկանում։ Մի պայմանջալով շնորհակալություն Արման Թաթոյանին, կրկնում եմ, շնորհակալություն այս առումով Արման Թաթոյանին, որ դատապարտել է այդ գործողությունները։ Պետրոս ջան, Պետրոս Սողոմոնյանին եմ պատասխանում, Պետրոս ջան, ես դրա մասին խոսել եմ, վաղակա կուղարկեմ հաղորդումը կնայես, այո, քերթողները այսօր խոսում են հայրենասիրությունից։ Հարգելի հայրենակիցներ, մենք, ես ուզում եմ ավարտել, որտեղ արդեն հոգնել եմ, կարճ, ամփոփ եմ։ Կոչս, հորդորս, այս օրհասական պահին ինչու՞ չէ նաև խնդրանքս և ընդիմադիր և գործող իշխանություններին և բոլոր ուժերին,
Ռոբերտ Քոչարյանին, Սերսաքսյանին, Նիկոլ Փաշինյանին, Լևոն Տեր-Պետրոսյանին եւ այլոց։ Զդրսեւորել ծայրաստիճան համբերություն ու խաղաղություն։ Մեկը կարծում է, որ Նիկոլը Դավաճյանը, մյուսը կարծում է, որ չէ։ Այն մյուսը ասում են Դավաճյանը բոլորն են կարճ։ Ընդհանուր փոխանակը կարելի է ներկայացնում պատկերը։ Այս պարագոն պետք է լինի կոնսենսուս, ոչ թե ինչ-որ մարդկանց, միջև այլ ընդհանուր այս պահին համատարած խաղաղության համար։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Բախումները, արնահեղությունը, ապելության քարոզը, կրակոցները, ցանկացած զինված բախում թե իշխանության, թե մյուսների կողմից, պետք է պատկանել, թող ինձ խփեն, բայց ոչ ոչ Բաղրամյան փողոցում կանգնածներին, ոչ էլ կառավարության կողմից, հանդեսեկող մարդկանց, որևիցե մեկի մատը փուշ չմտնի։ Ընդհանուր եմ, սա ընդհանուր եմ ասում։ Խաղաղություն եւ ուրիշ ոչինչ։ Մենք կհաղթենք, եթե մեր մեջ խոսի ալտրուիզմը, եթե մեր մեջ խոսի սերը, պացիֆիզմը, հումանիզմը եւ ոչ ասենք նիհիլիստական արժեքներին, նիհիլիզմին։ Եվ ամենակարևորը, եթե մեր մեջ խոսի մարդասիրական այն քանքան ու ջիղը, որը որ այդքան շատ այս կյանքում մեզ պետք է եւ կարևոր է, նույն հումանիզմը, այսինքն։ Եվս մեկ անգամ կրկնեմ իմ միտքը։ Խոնարհում ես հայոց զինվորի եւ նահատակված բոլոր զինվորների եւ հայրենիների առջեւ։ Խոնարհում ես այս փյուրքի գործիչների, հայնասեր մարդկանց, Էլվիս Մադաթյան հատկապես, որ այս պատերազմի ընթացքում Էլվիս Մադաթյանը կրկնում եմ, այս պատերազմի եւ նախորդ մոտ 3 եւ ավել 11 տարի ընթացքում Ամերիկայի գործարար Էլվիս Մադաթյանը հսկայական ներդրում ունեցավ եւ Արցախի եւ Հայաստանի կայացման ու զարգացման գործում։ Խոնարհում ես բոլոր գործարային եւ իմ լավ ընկերոջ Էլվիս Մադաթյանին եւ առհասարակ բոլոր նրանց, ովքեր որ գնահատում են այս ամեն ինչը։ Մեր երկիրը, մեր ներուժը, մեր ապագայի հանդեպ գլուսեղ տեսլականը եւ վերջապես մեր վաղվա բարեկեցիկ կյանքը, կյանքի ներեգություն հասնելու եւ ձգտելու գերագույն եւ առաջնահերթ սկզբունքը։ Խոնարհում ես այդպիսի մարդկանց։ Եվ իհարկե, այո, խոնարհում ես Լևոն Հայրապետյանին, Լևոն Հայրապետյանի նման հայորդիներին, Քրկ Քրքորյանին, կրկնում եմ, Քրկ Քրքորյանին, Շարլ Անձնավուրին, Լևոն Հայրապետյանին եւ մի շարք այլ նվիրյալ հայորդիների, որոնք որ այս դժվարին պայն հայ ժողովրդի կողքն են եղել կան ու կլինեն։ Սիրում եմ ձեզ, հարգում եմ ձեզ, փառք ու պատիվ նահատակված եւ մարտիրոսված հայ զինվորներին, փառք ու պատիվ աշխարհասփյուր հայությանը եւ փառք ու պատիվ իմ փառապանց, իմ մաքրամաքուր, իմ վեհապանց, իմ քաղցրանուն, իմ բարձրանուն, ինչպես Հայաստան ստեղծության մեջ սևակներ ասում եւ վեհագույն հայ ժողովրդին, սիրում եմ ձեզ։ Նաեւ խաղաղության միջնորդ հանդիպում եւ բարին ձեզ շնորհակալություն, լավ եղեք։